Hello and welcome to Armenian News Network GRUM. In today's conversation, we will be talking about the situation in Aghavno and Bertsor. The conversation will be in Armenian. Our guests for this discussion are Hakob Hakopian, president of the Artarutyun Party in the Republic of Artsakh, and David Galustyan, who is the leader of the Artarutyun faction in the National Assembly of the Republic of Artsakh. Ողջույն, մենք զրուցում ենք David Galustyan-ի հետ, Արցախի Արտարություն խմբակցության ազգային ժողովի Արտարություն խմբակցության նախագահ, պատգամավոր եւ Հակոբ Հակոբյանի հետ, Արտարություն ուսակցության ղեկավար։ Ողջույն David եւ Հակոբ։ Բարև ողջույն։ Բարև ձեզ։ Ինչպես յուրաքանչյուր հայ, մենք էլ մտահոգված ենք Աղավնայի շուրջ իրադարձությունների հետ կապված։ Կուզեի լսել ձեր գնահատականը այս ամբողջի մասին, հատկապես քանի որ դուք երեք այցելել եք Աղավնո եւ խոսել եք բնակիչների հետ, ինչ տպավորություններ ունեք։ Սկսենք ձեզանից, պարոն Հակոբյան։ Այո, երեք մենք այցելեցինք Աղավնո եւ Բերձոր, մեր հայրենակիցների այցելելինք եւ որպեսզի իմանանք ինչ վիճակում են։ Փաստը կայանում է նրանում, որ Արցախի իշխանությունները տեղեկացրել են, որ օգոստոսի 25-ին պետք է դուրս գան այդ համայնքներից։ Իհարկե, ժողովուրդը շատ հուսալքված, ինչու՞ չէ, նաև սենց տագնապային վիճակում է, եւ դեռևս պարզ չի, թե ինչ է լինելու այդ մարդկանց ճակատագիրը։ Պարոն Գասյան, միևնույն ժամանակ, սենց ասենք, այդ մարդկանց հետ հանդիպումների ժամանակ նրանք մոտ զգացվում էր, որ իրենք եթե իրենց հայրենիքում չեն ապրում եւ իրենց ինչ որ առաջարկել են Արցախ կամ Հայաստան, մեծամասնությունը ընտրում են Հայաստան, որովհետեւ այս իշխանությունների մասով վստահություն չունեն, որ Արցախի գոնե մի այլ շրջան կամ մի այլ բնակավայր, երբ որ Ադրբեջանը նորից սադրանքների միջոցով դիմի նման քայլի եւ ինչ որ էլի տարածքներ պահանջի այս իշխանություններից, նորից կարժանանան նույն բախտին, մեծամասնությունը այսպիսի հիմնավորումներով ընտրել են տեղափոխվել Հայաստան, այլ ոչ թե Արցախի այլ բնակավայրեր, որովհետեւ իրենց համոզմունքն է, ինչպես նաեւ մենք էլ ենք շատ անգամ բարձրաձայնել դրա մասին, որ եթե մենք կորցնում ենք այս կյանքի ճանապարհը, միջանցքը, որը նոյեմբերի 9-ի փաստաթղթով նշված է, ապա կորչում է վստահությունը այս իշխանությունների նկատմամբ հերթական անգամ, երբ որ նրանք ասում են մի բան, բայց իրականում այլ գործողություններ է կատարվում, այսինքն երբ որ Աղավնոյի բնակիչներին ասում են դուրս եկեք համայնքից եւ չայրեք տները կամ ով որ այրի իրեն փոխհատուցում չենք տալու, այսինքն երևում է, որ Ադրբեջանը ոչ միայն պահանջ է դրել, որ տարածքը ազատեն, այլ նաեւ պահանջ է դրել, որ չքանդեն, չտանեն, չայրեն, վերաբնակեցնելու համար, հա, վերաբնակեցնելու կամ ինչու չէ այդտեղ ռազմական բազաներ ստեղծելու համար, որոնք որ այդ շինությունները կարող են շատ հարմարեցնել եւ օգտագործել ռազմական առումով։ Դուք խոսեցիք Ադրբեջանի պահանջի մասին, սակայն Արցախի ղեկավարությունն է, Արայք Հարությունյանը եւ իր աշխատակազմն է, որ Աղավնոյի բնակիչների հետ խոսում է եւ խոսում է, որ դուք պետք է դուրս գաք ստեղից։ Հիմա մենք ուզում ենք հասկանալ, ինչ է, դա նշանակում է, որ Ադրբեջանը պահանջ է ներկայացնել Արայիկ Հարությունյանին, կամ ոնց կարելի է ընկալել, թե ով է ստեղ թաքնված այս բոլոր, ասենք, գործողությունների հետևում։ Ոմանք կան, որ ռուսներին վրա են մեղքը դնում, որը որ ես բնավ չեմ համաձայն չեմ, բայց եթե Ադրբեջանն է պահանջում, ինչու է այդ պահանջը հնչվում Արայիկ Հարությունյանի բերանից։ Տեսեք, ուրեմն ինչ է կատարվում։ Երբ որ Ադրբեջանի այդ պահանջը Արայիկ Հարությունյանը ազգային ժողովում կամ տարբեր հարթակներում ներկայացրել է, որ մենք պետք է շրջանցենք Բերձորը եւ դա արդեն իսկ պայմանավորվածությունները կան, եւ դրանից առաջ, երբ որ Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսի ժամանակ ասում էր, որ այո,
աղավնոն ու բերձորը պետք է տանք, իսկ սուսի մասով չկարողացավ հիմնավորել, եթե նախկին լղիմի տարածք է, ապա չենք տա, եթե չէ պետք է տանք, չգիտեր ինչ վիճակի, դաժը ընդուկ չեր իմանում, թե այդ տարածքները լղիմ է, թե իր մեկնաբանման Ադրբեջան, մեր համար և աղավնոն, և սուսը, և բերձորը դա Արցախի մաս է, դա մեր հայրենիքն է, սակայն տեսնում ենք, որ Հայաստանի իշխանությունները դա այդպես էլ չեն ընդունում, որպես մեր հայրենիք, և դրանից հետո հակասողական անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունները Հայաստանի Հանրապետության, երբ որ ասում է Ադրբեջանի այդ պահանջը լիգիտիմ չի, որին հաջորդեց արտաքին գործերի նախարարության հայտարարությունը, որ 6-րդ կետի կետով սահմանված պահանջները, որ պետք է համաձայնություն ձեռք բերի, նման համաձայնություններ չկա, նույնը Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը կառավարության նիստի ժամանակ, որ չկա ոչ մի պայմանավորվածություն և կորնիձոր տեղ այդ հատվածը միջհամայնքային ճանապարհնաշինության տակ էր որակում, որի մասով արդեն անցեր կացրել տենդեր և մեկը մյուսի վրա բարդելով, իմանալով, որ Արցախի իշխանությունները հլու հնազանդ ենթարկում են Հայաստանի իշխանություններին, որովհետև 20 թվականի ընտրությունների ժամանակ մենք տեսանք, որ Նիկոլ Փաշինյանի սրտի թեկնածուն Արայիկ Հարությունյանն է, և երբ որ Արայիկ Հարությունյանը ու Նիկոլ Փաշինյանը իրար հետ պայմանավորվում են, այսինքն կյանքի է կոչվում. Եթե կա իրենց մեջ իրական այդ տարաձայնությունները, որ Հայաստանը չի ուզում տալ, և իրենք մեղադրում են մեզ Արցախի ինդիմությանը և Հայաստանի ինդիմությանը, որ հայաստանյան իշխանությունները իրենց ձեռքերը լվացել են Արցախից, և դրան հակադրում իրենք որևէ առ այսօր չէին կարողանում անել, քանի որ զինված ուժերը Ադրբեջանի պահանջով դուրս բերեցին ժամկետային զինծառայող չունենք և մնացած բոլոր հարցերը, երբ որ կատարում են և Արցախի քաղաքական, պետական կառույցների մեջ չկա այդ փոխհամագործակցությունը, որում եղել է մինչև Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը, որը էլ ավելի արտահայտվեց 20 թվականի պատերազմից հետո, որ այդ կապերը լրիվ խզված է, և սա միակ դեպքն է, որ Նիկոլ Փաշինյանը այդ մեղքը անուղակի ձևով բարդելու է Արցախի վրա, իր հին խոսքերը հիշելով, որ մենք շարժվել ենք Արցախի նախընտրություններով, Արցախը մեզ ձայն չի տվել, մենք չենք կարող որոշել, մենք ուզում էինք Բերձորն ու Աղավնոն պահել, բայց արցախցիները ընտրեցին այլ ընտրանքային ճանապարհը, մենք ինչ կարող էինք անել. Այսինքն Նիկոլ Փաշինյանն ու Արայիկ Հարությունյանը համաձայնեցված ժողովրդի մանիպուլատիվ կերպով տանում են այս պարտության շղթայով. Եվ դրանից հետո մենք վստահությունը էլ ավելի է կորչում ոչ միայն իշխանությունների նկատմամբ, այլ նաև ռուս խաղաղապահների նկատմամբ, քանի որ Արցախի իշխանությունները չկան այդ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության որպես կողմ, և դնում են Հայաստանի իշխանությունները դեմ են, Ադրբեջանի իշխանությունները բնականաբար կողմ են և ամեն ինչ անում են, որ կյանքի կոչվի, և մեր պահանջները այլևս դառնում է ռուս խաղաղապահներից, քանի որ իրենք պարտավոր են նոյեմբերի 9-ի կետով համաձայնագրով շարժվել, բայց արի ուտես համաձայնեցված տալիս են վերջում, այսպես ասած, այս ամեն ինչը իրենց այս սոցցանցերով, չգիտեմ, այլ հասարակական կազմակերպություններով ստեղծում են հակառուս տրամադրություն այն դեպքում, երբ որ չունեն ալտերնատիվ առաջարկներ։ Պարոն Գալստյան, դուք մեջ բերեցիք Հայաստանի անվտանգության խորհրդի նախագահ Արմեն Գրիգորյանին, ես ուզում մոտավորապես հիշեցնել, որ նույնիսկ մեկ ամիս առաջ, այսինքն հունիսի վերջերին, նա հայտարարեց, որ այս խնդիրը դեռ
այդքան տագնապային չէ, մենք ունենք 1.5 տարի մինչև մենք որոշում կայացնենք այս հարցի շուրջ եւ կարծես, ասենք Հայաստանի տեսանկյունից, որը նաեւ Փաշինյանն է հնչեցնում, Հայաստանը ոչ մի պայմանավորվածության չի եկել այս շրջանցող ճանապարհի շուրջ, բայց ահա եւ տես Արայք Հարությունյանը հայտարարում է, ինչպես դուք ասացիք, հայտարարում է, որ իրանք տեղեկացված են եղել եւ համաձայնեցրել են այդ մարշրուտի ամեն մի սանտիմետրը կամ մոտավորապես այդպիսի բաներ, եթե չեմ սխալվում ասել։ Դուք կարծում եք սա պարզապես թիմային աշխատանք է, թե ասենք իրոք ստեղ ինչ-որ ուրիշ բացատրություն կա։ Հաշվի առնելով այն, որ նորից եմ կրկնում, Արցախի իշխանությունները չեն հանդիսանում ԵՌԱԿՕՄ հայտարարության կողմ, հետևաբար Արցախի իշխանությունները ինքնագլուխ կամ ինքնակամ չեն կարող որևէ որոշում կայացնել, որի հետ համաձայնեցված չլինի Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ, մասնավորապես տեսնում ենք 20 թվականի պատերազմից հետո Արցախ-Հայաստան կապը դարձել է Արայիկ Հարությունյան-Նիկոլ Փաշինյան մենախոսություն, եւ անհնարին է, որ այդ հարցով այս երկու անձիկ իրար հետ պայմանավորվածություն չունենային, բայց նորից եմ կրկնում, ինչ-ինչ պատճառներով նորից իրենք եկել են այդ համաձայնեցման, մտածելով, որ սա շատ դժվարամարսելի է, բաժանել են երկու մասի, Արցախի իշխանություններ, Հայաստանի իշխանություններ, իբր տարաձայնություններ կա, ֆոն են ստեղծում էսպիսի, և դրա տակ փորձում են իրենք նորից իրենց աթորների, իրենց իշխանությունը երկարաձգելու նպատակով մեղմել մեղքի բաժինները, այսինքն իրենց մեջ դերաբախշում է կատարվում։ Պարոն Հակոբյան, ձեր կարծիքը։ Հովիկ ջան, ստեղ ուրեմն նաև մենք մտածում ենք, որ բացի 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունից, Նիկոլ Փաշինյանը Ալիևին ունի նաև բանավոր խոստումներ, նա Ալիևին տվել է բազմաթիվ խոստումներ բանավոր, և հիմա մենք տեսնում ենք, որ բազմաթիվ այդ բանավոր խոստումները Նիկոլ Փաշինյանը փորձում է իրականացնել։ Այդ բանավոր խոստումներից մեկն էլ նաև այն է, որ նա խոստացել է Ալիևին, որ Բերձոր քաղաքում պետք է լինի Ադրբեջանի դրոշը, և հիմա եկել է խոստումը կատարելու ժամանակը։ Այս մնացած տարաձայնությունները, որոնք մենք հիմա տեսնում ենք, առաջ առերևույթ իբր Հայաստանի Հանրապետությունը տեղյակ չի, չնայած մի քանի ամիս առաջ իր Փաշինյանի ինքնասուլիսի ժամանակ ինքը ասում է, որ դա պետք է հանձնվի այն պարագայում, երբ որ նոյեմբերի 9-ի փաստաթղթով նախատեսված չի ընդհանրապես որևիցե համայնքից հայի տեղահանում կամ չտեղահանում, բայց քանի որ կա բանավոր պայմանավորվածություններ, ապա Փաշինյանը պարտավոր է այդ բանավոր պայմանավորվածությունները կատարել, և ինքը կատարում է։ Մնացած այս ամեն ինչը, թե ով է մեղավորը, ով է նախաձեռնողը, ով է ավելի հայրենասեր, դրանք այդ բանավոր պայմանավորվածությունների իրականացման տեխնիկական կողմն են։ Այս պահի դրությամբ Ալիևին Նիկոլ Փաշինյանը խոստացել է, որ Բերձորում լինելու է Ադրբեջանի դրոշ, և դա այդպես է լինելու է, իսկ Արցախի իշխանությունները, ինչպես պարոն Գալստյանը նշեց, չունեն այն բավարար կամքը, չունեն այն նախաձեռնությունը, որ կարողանան դրան դեպ գնալ, նրանք հլու հնազանդ կատարելու են Նիկոլ Փաշինյանի։ Առնվազն ծիծաղելի է մտածել, որ Ադրբեջանը Արցախի իշխանությունների հետ ինչ-որ բան է պայմանավորվում, որովհետև Ադրբեջանը ոչ միայն չի ընդունում, որ Արցախի իշխանություններ կան, ինքը ընդհանրապես չի ընդունում, որ Լեռնային Ղարաբաղ հասկացողություն կա, ելուր մնաց, որ Արցախի իշխանություններ հասկացողություն է ինքը ընկալի, բանակցող և պայմանավորվող կողմերը, դրանք Հայաստանն են և Ադրբեջանը, իսկ մասնավորապես դա Նիկոլ Փաշինյանն ու Ալիևն է, որոնք պայմանավորվում են այն ամեն բանավոր կարգով, պայմանավորվում են այն ամենը, որը պետք է Հայաստանը
եւ Արցախը իրար հետ դնեն Ալիևի լծի տակ։ Այս պարագայում ուրիշ բացատրություն դրանում չկա, ուստի մենք մեր կուսակցությունը բազմաթիվ անգամ բարձրաձայնել այս հարցը եւ պահանջ դրել, որ ցանկացած երթուղու փոփոխություն կամ ճանապարհի փոփոխություն պետք է լինի գրավոր համաձայնությամբ, եւ դա այդ փաստաթուղթը պետք է մենք տեսնենք, դրանից հետո նոր որևիցե ժողովուրդ դուրս գա կամ դուրս մնա։ Մեզ պատասխանել են, որ մինչև օգոստոսի 25-ը մենք ունենալու ենք այդպիսի գրավոր փաստաթուղթ, ու սպասենք տեսնենք դեպքերը ինչպես կզարգանան։ Լավ, շնորհակալություն պարոն Հակոբյան։ Եվս մեկ հարց, ուրեմն Արցախի անվտանգության խորհրդի նախագահ Վիտալի Բալասանյանը հանդիսացել է ձեր կուսակցության եւ ձեր կուսակցությունի դաշինքի նախագահի թեկնածուն, եւ շատերը շատ հայերի մոտ ինքը դեռ ունի բարի համբավ որպես հայրենասեր մարդ, եւ ինքը այս պահին Արցախի անվտանգության խորհրդի նախագահն է։ Առաջին հարցը, ինքը դեռ ձեր կուսակցության հետ համագործակցումն է, եւ երկրորդը, ինչ կարծիքի է պարոն Բալասանյանը, եթե տեղյակ է կամ նույնիսկ եթե կարող եք իր հանրային, որ հանրային եթե այդպես հայտարարություններ արել, որովհետեւ մեր ունկնդիների համար պարզապես որ հասանելի լինի, ինչ կարծիքի է ինքը այս մասին, հատկապես քանի որ եթե չեմ սխալվում, այս գործողությունը Աղավնոյի եւ Բերձորի եւ մնացյալ այդ յուղերի հայաթափման եւ ես կասեի էթնիկ զտումի այս գործողությունը քողարկվում է ինչ որ քաղաքացիական պաշտպանության շղարշի տակ, եթե ես չեմ սխալվում։ Նախ մի փոքր ուղում, Վիտալի Բալասանյանը համարվում է անվտանգության խորհրդի քարտուղարը, ոչ թե անվտանգության խորհրդի նախագահան, որովհետև ի պաշտոնե անվտանգության խորհրդի նախագահան համարվում է երկրի նախագահան, եւ միևնույն ժամանակ անվտանգության խորհուրդը դա նախագահի կողմից ստեղծված խորհրդակցական մարմին է, որը գործում է նախագահի ենթակայության տակ։ Վիտալի Բալասանյանը համարվում է այդ անվտանգության խորհրդի քարտուղարը, որի գրասենյակը համակարգում է այս աշխատանքները։ Այո, նա դրսա որպես գիտություն։ Միևնույն ժամանակ Վիտալի Բալասանյանը չի կարող, լինելով նախագահի խորհրդակցական մարմնի քարտուղար, չի կարող հակառակ քաղաքականություն կամ հակառակ գործողություններ կատարել, քանզի թե նախագահի հրահանգները եւ նախագահի վարած քաղաքականությունը։ Միևնույն ժամանակ բազմաթիվ դեպքեր եւ երևույթներ են լինում, որտեղ սլաքները ուղղվում է դեպի Վիտալի Բալասանյանը, որպիսի այդ մեղքի բաժինը տեղափոխվի Վիտալի Բալասանյան։ Եթե մենք խոսում ենք, որ այս հարցերում որոշիչ նշանակություն ունեցող անձերը դրանք Նիկոլ Փաշինյանն ու Ալիևն են, ապա այս պարագայում մտածել, որ Վիտալի Բալասանյանը կարող է ինչ-որ որոշիչ դերակատարումներ ունենա, լինելով նախագահի խորհրդակցական մարմնի քարտուղար, կարծում եմ այդքան էլ տեղի չի։ Ինչ վերաբերվում է կուսակցության հետ հարաբերությունները, այո, 2020 թվականի նախագահական եւ ազգային ժողովի ընտրությունների ժամանակ մեր կուսակցությունը բանակցել էր Վիտալի Բալասանյանի հետ եւ առաջարկել նրան հանդես գալ որպես մեր կուսակցության նախագահի թեկնածու։ Վիտալի Բալասանյանը մեր կուսակցության անդամ չէ, նա կուսակցության ոչ հիմնադրման, ոչ էլ գործունեության հետ որևիցե կապ չի ունեցել։ Մեր համագործակցությունը սկսվել է իրեն նախագահի թեկնածու առաջադրելու ժամանակից եւ ավարտվել նախագահական ընտրությունների ավարտից հետո։ Առավել եւս, երբ որ Վիտալի Բալասանյանը պատերազմից հետո դարձել է կառավարության մաս, մտնելով Արայի Քարությունյանի ձևավորած կառավարություն որպես անվտանգության խորհրդի քարտուղար, իսկ մեր օկուսակցություն ազգային ժողովում իրեն հենց առաջի օրվանից հայտարարել է որպես արմատական ընդդիմություն, ընդհուպ որ մեր օկուսակցությունը չի շնորհավորել նույնիսկ Արայի Քարությունյանի նախագահ ընտրվելու կապակցությամբ, մենք որևիցե առնչություն չենք կարողանա ունենալ համագործակցություն իշխանությունների հետ, այդ թվում նաև Վիտալի Բալասանյանի հետ, որպես
որպես անվտանգության խորհրդի քարտուղար, որպես անձնային շփումներում մենք գտնվում ենք շատ բարի դրացական հարաբերությունների մեջ, սակայն որպես ի պաշտոնե քաղաքական կուսակցություն եւ ռազմական գործիչ, այս պահի դրությամբ մեր հարաբերությունները շատ ֆորմալ պաշտոնական հարաբերությունների մեջ են գտնվում։ Եվ բայց մենք տեսնում ենք, որ Արցախի իշխանությունները անձինս Արայի Քարությունյանի շատ հաճախ ոչ հայանպաստ կամ ժողովրդին դեմ որոշումների սլակները ուղղվում է դեպի Վիտալի Բալասյանը, որքանով է նա ինքը այդ ամեն ինչին համաձայն կամ դեմ, ինչ գործողություններ է անում դրանք կանխելու համար կամ ինչ գործողություններ է անում դրանք առաջ տալու համար, անկեղծ ասած մենք չենք կարող հիմա պատասխանել, որտեվ չկա այդ սերտ համագործակցությունը, մասնավորապես որոշումները իր ընդունած որոշումներին ոչ մեկ տեղյակ ենք, ոչ էլ մասնակցում ենք այդ որոշումներին։ Դրա համար իրավիճակը այդպիսին է։ Պարոնակ, եթե ես Չարաբաստիկ նախագիծ առաջ գնա, ինչպես են Ստեփանակերտից հասնելու Երևան և Երևանի Ստեփանակերտ, քանի որ Հայաստանի մասը դեռ կառուցված չէ, ինչ որ գրունտային ճանապարհի մասին է խոսքը։ Եվ երկրորդ, ձեր կուսակցության դիրքորոշումը ի՞նչ է այս Չարաբաստիկ նախագիծը կանխարգելու համար, պարոն Հակոբյան։ Տեսեք, ուրեմն ճանապարհը նախատեսված է նոր երթուղի, որը արդեն միջև Հայաստանի սահմանը ադրբեջանական կողմից արդեն այդ ճանապարհը գրեթե կառուցապատվել, վերջացվել է, և որպես այլընտրանքային երթուղի մեզ առաջարկվում է այս նոր ճանապարհը, այնուհետև Կորնիձորից դեպի Տեղ գյուղ, այդ հատվածն էլ հայաստանյան իշխանությունները պետք է կառուցեն, և ճանապարհը Ստեփանակերտից Երևան արդեն անցնելու է այս նոր երթուղիով։ Որպես միջանկյալ տարբերակ, քանի դեռ Ադրբեջանի կողմից օկուպացված Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության այդ սահմանից միջև հայը Կորնիձոր դեռևս պատրաստ չի, կա մի փոքր հատված դեպի Աղավնո գյուղի վերևը, մոտ 3 կիլոմետր, որը նախապատրաստում են, որ ժամանակավորապես օգտագործվի այդ երթուղին, միջև որ հիմնական առաջարկվող նոր երթուղին պատրաստ կլինի։ Բայց այստեղ խնդիրը նրանում է, որ մենք պահանջում ենք, որպիսի այդ երթուղ, ոչ թե տեղի ունենա երթուղու փոփոխություն, այլ քանի որ նոյեմբերի 9-ի պայմանագրով նախատեսված է, որ Արցախի Հանրապետությունը, Լեռնային Ղարաբաղը, ինչպես գրված է հայտարարության մեջ, պետք է Հայաստանի Հանրապետության հետ ունենա կապող միջանցք, այլ ոչ թե ճանապարհ, իսկ դրանք տարբեր իրավական հասկացություններ են, մենք պահանջում ենք, որ եթե ֆիզիկապես անհնար է պահպանել այս հին ճանապարհը միջանցքով հանդերձ, ապա նոր երթուղուն, որով պետք է անցնի, նույնպես պետք է տրվի միջանցքի կարգավիճակ 5 կիլոմետր լայնությամբ, եւ դա ոչ թե պետք է լինի որևիցե մեկ գեներալի կամ ինչ-որ անվտանգության աշխատակցի բանավոր խոսքի հիման վրա, այլ դա պետք է լինի երկկող Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան նոր հայտարարություն, նոր պայմանագիր կամ միգուցե լրացում նոյեմբերի 9-ի հայտարարության։ Եվ այդ ժամանակ նոր կարող ենք մենք երթևեկել այդ նոր երթուղով, նոր միջանցքով։ Ինչ վերաբերվում է մեր կուսակցության դիրքորոշմանը, մեր դիրքորոշումը այն էր, ինչ որ ներկայացրեցի, և մենք փորձելու ենք ամեն միջոցով արգելել Արցախի իշխանություններին, ինչու՞ չէ նաև Հայաստանի իշխանություններին, որպիսի միջանցքը չվերածվի սոսկ ճանապարհի։ Եվ քանի որ հիմա այս միջանկյալ ճանապարհը միջև Կորնիձորի ճանապարհը անցնում է Աղավնոյի վերևի մասով, մենք նաև փորձ ենք անում, որպեսզի Աղավնոյի բնակչությանը դեռևս պահպանել, քանի որ այդ ճանապարհը այդ միջանցքում է գտնվում այդ գյուղը։
Այսինքն կան որոշակի գործողություններ, դեռևս ամեն ինչ կորած չի, եւ մենք փորձում ենք որոշակի գործիքակազմեր օգտագործելով փորձենք այս իրավիճակին գոնե հայանպաստ լուծումներ տալ։ Երկու բառ եմ ես ավելացնեմ։ Տեսեք, այսօր ընդդիմությունը Արցախում որոշումներ կայացնելու վրա որևէ, այսպես ասենք, ազդակ չունի, գործիքակազմ չունի, այն որ մեր կուսակցությունը մասնակցում է անվտանգության խորհրդի նիստերին, ընդամենը որպես հրավիրյալ, և այնտեղ թե գրավոր, թե բանավոր հնչեցում են այս բոլոր տեսակետները, իհարկե շատ անգամ դա չի հանրայնացվում, քանի որ համապատասխան անվտանգության մեխանիզմներն են գործում, և ինչ-որտեղ Արայիկ Հարությունյանը իր հանրային խոսքում ասում է, որ բոլորի հետ քննարկվել է, բայց ասում է ճշմարտության մի մասը, քննարկել չի նշանակում, որ համաձայնեցվել է բոլորի հետ կամ բոլորը տվել են իրենց համաձայնությունները, և նույն ձև մանիպուլատիվ կերպով փորձում են հանրությանը ներկայացնել, թե բոլորը համաձայն են, և հանրությունը ևս մեկ անգամ հիասթափվում է, թե որ բոլոր քաղաքական ուժերն էլ ներկա են եղել այդ նիստերին և համաձայնեցված է կամ նման տպավորություն է ստեղծում մարդկանց մոտ։ Իսկ ինչ վերաբերում է այդ ճանապարհի, Բերձորի և Աղավնոյի պահպան աշխատանքներ տարվեն, որ այդ ամենը չլինի, այս հարցը շատ ուշ հանրությունը արձագանքեց, ինչպես նաև իշխանությունները մեր փետրվար ամսից բարձրացված այս խնդրին, երևի թե եթե ականջալուր լիներ այս իշխանությունը, երբ որ մենք փետրվարին ասում էինք, որ սա ծուղակ է հայերի համար, իսկ մեզ պատասխանում էին ոֆիցիալ և ոչ պաշտոնական աղբյուրներով, որ դա դեռ մինչև 23 թվականի նոյեմբերի 9-ը ժամանակ ունենք, եւ այլ եւ այլ, այսինքն հերթական անգամ նրանք ցույց տվեցին, որ նրանք աշխատում են պահի բերումով առաջացած խնդիրները լուծելու, եւ այսօր, երբ որ օգոստոսի 5-ը ներկայացնում են, որ մինչև երկարացրել են օգոստոսի 25-ը, նրանք ներկայացնում են դա իրենց կողմից որպես պայքար, որպես կող, փորձել են լրացուցիչ ինչ որ բաներ ձեռք բերել, և ներկայացնում են սա որպես դրական ժամանակ, շահեցինք այս 3 կիլոմետրը արագ կսարքենք, Արցախի և Հայաստանի միջև կապը անխափան կլինի, մինչև և այլն և այլն, այսինքն ունակ չեն ինչ որ հարց երկարատև կամ սպասելի կանխատեսումները ունենալ, թե ինչ զարգացումներ կլինի։ Մի գուցե իրենք գիտեին այս ամենի մասին, բայց հանրությանը բերեցին վերջին պահին, մատուցեցին, և այժմ թե ժամանակի առումով, թե արդեն իսկ նույն ձև և պահանջները արդեն հասել այն մակարդակին, որ այլընտրանքը ներկայացնում են որպես պատերազմ, իսկ գիտենք թե Հայաստանում, թե Արցախում այսօր իշխանությունները իրենց թե իշխանափոխությունը, թե այս կամ այն քայլը կապում են, եթե մենք չլենք, եթե մենք սենց չանենք և նմանատիպ այլ հարցադրումներ, ապա այլընտրանքը պատերազմ է, դե բնական է դեռ նախորդ 20 թվականի 44-օրյա պատերազմի վերքերը չսպիացած, հանրությունը պատրաստ չէ և պետությունը ոչինչ չի անում, որ նմանատիպ ագրեսիայի, նմանատիպ իրավիճակներում կարողանա առանց ցնցումների դուրս գա։ Հանրությանը ևս մեկ անգամ այսպիսի ստրեսային վիճակի չհասցնի, իսկ միգուցե շատերի մոտ նաև մտածում են, որ այս քայլերով փորձում են հայաթափել Ադրբեջանի գերնպատակն է Արցախը, և այս քայլերով նպաստում են
Արցախը հայաթափելուն, քանի որ պատկերացրեք, եթե այսօր 20,000-ից ավել հադրութեցիներ ու շուշեցիներ գտնվում են Հայաստանում և ունեն բազմաթիվ սոցիալական խնդիրներ, ոչ ոք չի կարողանում հստակ լուծումներ դա դրանց։ Եվ այդ քանակը, եթե միանգամից որոշեն Արցախը հայաթափել, ապա 120,000 էլ, որ այդ 20,000-ին ավելանա, ինչ է կատարվելու Հայաստանում։ Սա նույն ձև քայլ առ քայլ ծրագիր է, կյանքի է կոչվում։ Հաջորդ քայլը կանխատեսումներով չեմ ուզում զբաղվել, բայց գալու է, հասունանալու է մի պահ, եթե այս իշխանությունները շարունակեն իրենց վարկագիծը, որ Ադրբեջանը պահանջելու է ներկայացուցիչ ունենա Ստեփանակերտում և այդ ներկայացության վրա ծածանվի Ադրբեջանի դրոշ։ Մենք չգիտենք այս պարագայում այս ինչքան ազգաբնակչություն կմնա Արցախում և այս պարագայում մարդիկ ինչքանով կլինեն պատրաստ նոր պայքարի, քանի որ ժողովրդին չեն տրամադրում պայքարի, այլ փորձում են, այսպես ասած, սոցիալական խնդիրներ լուծելով ըմբոստությունը նվազեցնել, իրենց գլխացավանքը թեթևացնել և ցույց տալ հանրությանը, թե իբր մենք մտածում ենք բոլորի մասին, այսքան տներ ենք կառուցում, բայց մեր կողմից պարբերաբար այդ հարցերն էլ պատրաստում, ում համար ենք կառուցում, եթե այս տեմպերով մենք հանձնում ենք Արցախը։ Հիշեցնեմ, մենք զրուցում ենք Արցախի Հանրապետության ազգային ժողովի արդարություն խմբակցության ղեկավար Դավիթ Գասյանի հետ և Արցախի արդարություն կուսակցության նախագահ Հակոբ Հակոբյանի հետ։ Շնորհակալություն, պարոնակ։ Ձեզ էլ շնորհակալ։ That concludes this Conversations on Grung episode, and we hope you found it useful. As always, we invite your feedback. You can find us on most social media and podcast platforms or our website, grung.org. Don't forget to subscribe to our channel on YouTube, like our pages, and follow us on social media. On behalf of everyone in this episode, we wish you a good week. Thanks for listening, and we'll talk to you soon.